Մարդկանց մոտ գնաց մի տեսակ անտարբերություն, անտարբերություն։ Ամեն մեկը շատ կենտրոնացավ ինքն իր անձի վրա։ Հաջողված գիտնական ես, ուղղակի գնում ես Հայաստանից։ Հրավեր ունես, գնում ես։ Մենք ինչ քանակի բժիշկներ ունենք, որ գնացին Հայաստանից, ինչի գնացին։ Միայն անձի համար մտածելով, երկրի համար ոչ մեկը չմտածեց։ Նույնը գիտնականները գնում են, գնում են, համատարած գնում են, հասկանում եք, որևէ առաջարկություն, հոդվածներ են տպում եւ այլն, հաջողության են հասնում, որևէ հնարավորություն են ունենում, որևէ հրավեր են ստանում ու գնում են Հայաստանից։ Սա ամենացավալի երևույթն է։ Այսինքն, այստեղ չկա քո Հայաստանի, քո երկրի, քո հայրենիքի մասին մտածողությունը, հայրենիքի ապագայի մասին մտածողությունը։ Գնում են, գնում են ու ձուլվում են, բնականաբար կձուլվեն։ Մենք անդադ ասում ենք, մենք սփյուռք ունենք, սփյուռք ունենք, մենք սփյուռք ունենք, այն հին գնացածները, այս նոր գնացածները ինչքան կպահեն այդ սփյուռքը, ասած, էլ Աստված գիտի։